Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը, տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Հունիսի 7-ի առավոտյան հայ-ադրբեջանական սահմանագծի Գեղարքունիքի մարզի Վերին Շորժա գյուղի սահմանային հատվածում ադրբեջանական զինված ուժերը հերթական անգամ փորձել են ինժեներական աշխատանքներ կատարել, հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Աշխատանքներն անհապաղ դադարեցնելու և ինժեներական տեխնիկան հեռացնելու պահանջով հայկական ստորաբաժանումներն իրականացրել են հակազդման գործողություններ, ինչից հետո աշխատանքները դադարեցվել են։ Տեխնիկան հեռացվել է սահմանի ադրբեջանական հատված։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը կոչ է հղել նախընտրական քարոզարշավի մեկնարկի արթիվ, նախագահի կոչում մասնավորապես ասված է. Այսօր Հայաստանի Հանրապետությունում պաշտոնապես մեկնարկել է ազգային ժողովի արտահերթ ընտրությունների նախընտրական քարոզարշավը։ Այս ընտրությունները տեղի են ունենում բացառիկ բարդ և ճգնաժամային պայմաններում։ Մեր ժողովուրդն ու պետությունն անցնում են դժվար փորձությունների միջով։ Ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած բոլոր կուսակցություններին և դաշինքներին կոչ եմ անում լինել առավելագույնս զուսպ, հարգել ընտրողին ու մրցակցին, ցուցաբերել խոհեմություն ու հանդուրժողականություն, ընտրական գործընթացն անցկացնել քաղաքակիրթ քաղաքական մշակույթի մթնոլորտում։ Առաջարկում եմ բոլոր քաղաքական ուժերին իրենց գործունեությամբ, իրենց պահվածքով, իրենց խոսքով չխորացնել ճգնաժամը, չհատել բարոյականության սահմանները, տուրք չտալ քարոզչական անազնիվ տեխնոլոգիաներին, հավատարի մնալ մեր ազգային արժեքներին ու հավաքական նպատակին։ Պետական բոլոր կառույցները պարտավոր են առավել պատասխանատվությամբ վերաբերվել իրենց պարտականություններին։ Հատկապես մեծ պատասխանատվություն ունեն իրավապահ մարմինները, նրանք պարտավոր են գործել մեծ պատասխանատվությամբ ու պրոֆեսիոնալիզմով, երաշխավորելու օրինականությունն ու իրավունքի գերակայությունը, ապահովելու հասարակական կարգը, ընտրությունների բնականոն ընթացքը։ Դիմում են բոլոր ընտրողներին, ընտրություններին ակտիվորեն մասնակցելով դրսևորենք մեր վերաբերմունքը քաղաքական այս կամ այն ուժի, այս կամ այն քաղաքական գործչի հանդեպ, խորապես գիտակցելով, որ ընտրություն ենք կատարում մեր երկրի ապագայի, զարգացման հեռանկարի, մեր սերունդների բարեկեցության համար։ Հաջողություն մաղթելով ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցություններին և դաշինքներին, ուզում եմ հիշեցնել, որ այս ընտրությունները արտահերթ և նաև արտակարգ երկրի համար բախտորոշ լինելով հանդերձ բնականոն քաղաքական գործընթաց են, որին պետք է վերաբերվել մեծ պատասխանատվությամբ, և որից Հայաստան պետությունը և մեր ժողովուրդը պետք է դուրս գան առանձնապատվորեն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կոչով դիմել է արտահերթ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերին, ընտրական գործընթացի բոլոր մասնակիցներին։ Բոլորին մաղթելով արդյունավետ քարոզարշավ կոչ են կանում բոլոր կուսակցություններին, կուսակցությունների դաշինքներին, ընտրողներին և ընտրական գործընթացների բոլոր մասնակիցներին խստագույնս պահպանել Հայաստանի ընտրական օրենսգրքի պահանջները։ Հրապարակային ելույթներում և ցանկացած խոսքում, սոցիալական ցանցերում, քաղաքական և քարոզչական միջոցառումներին բացառել վիրավորանքը, ատելությունը, ամանքի սերմանումը, բռնության կամ ատելության խոսքն ու քարոզը, ասվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կոչում։ Ազգային ժողովի ընտրություններին ընդառաջ Հայաստանի ոստիկանությունը հանդես է եկել հայտարարությամբ, որում մասնավորապես ասված է. Հունիսի 7-ից մեկնարկում է ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավը, որն առանց միջադեպերի անցկացնելու նպատակով ոստիկանությունը պատրաստակամություն է հայտնում համագործակցել ընտրությունների մասնակից բոլոր կուսակցությունների ու դաշինքների հետ։ Ոստիկանության պետը և ղեկավարությունը պատրաստակամ են հանդիպումներ և քննարկումներ անցկացնել կուսակցությունների ու դաշինքների շտաբերի պետերի և ղեկավարների հետ, քարոզարշավն ու բուն ընտրությունները օրինականության շրջանակներում անցկացնելու հասարակական կարգի և մասնակիցների սահմանադրական իրավունքների ապահովման նպատակով։ Քարոզարշավի պատասխանատուններն անհրաժեշտության դեպքում կարող են դիմել ոստիկանություն և ակնկալել օպերատիվ արձագանք համապատասխան ծառայությունների կողմից։ Ոստիկանությունը հավատում է, որ առկա են բոլոր ուժերն ու հնարավորությունները հնարավոր ընտրախախտումների, կանխարգելման ու բացահայտման, քաղաքացու իրավունքների դեմ ոտնձգությունների կանխման ու բացահայտման համար, հաստատելով իր լիազորությունների շրջանակում ցանկացած խախտման խստագույնս հակազդելու հանձնառությունը։ Ոստիկանությունը կրկին հիշեցնում է, որ ազգային ժողովի ընտրությունների և քարոզարշավի ընթացքում օրինականության լիարժեք ապահովման գլխավոր երաշխիքը ոստիկանություն, հասարակություն, փոխվստահության և փոխգործակցության առկայությունն է, որի ամրապնդմանն ու կիրառմանը հետամուտ է լինելու բոլոր միջոցներով։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն այսօր նախընտրական քարոզարշավի շրջանակներում այցելել է Արմավիրի մարզ, եղել տարբեր համայնքներում, ներկայացրել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագիրը, զրուցել քաղաքացիների հետ։ Մենք ասում ենք ժողովուրդը կորոշի։ Եվ մենք ասում ենք ժողովուրդը ոնց որոշի, այդպես էլ իրականություն տեղի կունենա։ Ես ուզում եմ, որ դուք ֆիքսե այս տարբերությունը, որովհետև ոմանք ասում են, որ հունիսի 20-ին և նրանից հետո այսպես ասած իրանք կրելու են, մենք էլ ասում ենք ձեր
պատիժ ներկրելու 2020 թվականի հունիսի 20-ից հետո։ Սա բայց էլի եմ ասում, քաղաքական առանձնահատկությունը հետևյալն է, ժողովուրդ ջան, մենք ասում ենք, դուք որոշում եք, մենք անում ենք։ 2018 թվականին մենք հանդես ենք գալիս առաջարկով, 2018 թվականին մենք հանդես ենք առաջարկով, դուք որոշեցիք, մենք իրականացրինք, ոչ թե իրականացրինք, այլ առաջնորդեցինք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը։ 2021 թվականի հունիսի 20-ին էլի դուք որոշելու եք, մենք ձեր որոշումը կկատարենք ածելով։ Եթե ձեր որոշումը պիտի լինի այն, որ մենք պիտի առաջնորդենք, շարունակենք առաջնորդել երկիրը, մենք այդպես էլ կանենք։ Եթե ձեր որոշումը կլինի, որ այդպես պիտի չլինի, մենք այդպես էլ կանենք։ Եվ այս ընտրություններին մեր մասնակցության ամենակարևոր մոտիվացիան հետևյալն է, որ ժողովուրդը երկրի ոչ իր զգացողությունը և կարգավիճակը չկորցնի։ Եվ ես համոզված եմ, որ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացինքը վերահաստատի իր իշխանությունը, որովհետև գիտեք, մենք նույնիսկ չենք ասելու, որ ժողովուրդ, քվեարկեք մեր օգտին, մենք ասելու ենք, ժողովուրդ, քվեարկեք ձեր օգտին։ Մենք լավ իշխանություն ենք, վատ իշխանություն ենք, մենք ինչպիսին որ ենք, մենք մեր ժողովրդի կողմից, մենք ինչպիսի իշխանություն ենք, ինչպիսի իշխանություն է մեր ժողովուրդը, որովհետև մենք մեր ժողովրդից ենք դուրս եկել, և մենք մեր ժողովրդի առաջ եղել ենք լիարժեք, և կանք, և պիտի շարունակենք մնալ լիարժեք ազնիվ։ Այս ամենակարևոր առանձնահատկությունը այս քաղաքական գործընթացի։ Ընտրացուցակի 24-րդ համարը ներկայացնող Հայաստան Դաշինքը ցուցակի առաջատար Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ այսօր եղել է Սյունիքի մարզում զրուցել բնակիչների հետ, ներկայացրել ազգային ժողովում լինելու սեփական ծրագիրը։ Հիմա քաջ գիտակցում եմ, որ դեռ անելիքները շատ են, բայց միջև տեղական հարցերի անցնելը կցանկանայի նշեմ երկու անգամանք։ Մեր բազմաթիվ հանդիպումները միջև քարոզարշավը ի հայտ բերեցին երկու հիմնական մեր ժողովրդին հուզող հարցեր։ Առաջինը դա անվտանգությունն է իր բազմաթիվ բաղադրիչներով, այսօր սահմանները անպաշտպան են, այսօր բանակի ողնաշարը ջարդված է, այսօր նույնիսկ երկրի ներսում անվտանգ չէ, քանի որ կա հանցագործությունների էական շեշտակի աճ, և երկրորդ հարցերը կապված են տնտեսական իրավիճակի հետ, քանի որ լեռնահանքային ոլորտը լավ է զարգանում, միգուցե այդ հատվածը դուք ձեր վրա լավ չեք զգում, բայց ընդհանրապես երկրում տնտեսական վիճակը գահավիճում է, ունենք խոր անկում, գործազրկության աճ, ունենք աղքատության շեշտակի աճ Հայաստանի Հանրապետությունում, և այս ամենից բխում է արտագաղթի տակնապալի աճ։ 4 ամսում 80,000 մարդ բացասական սալդոն է մեր միգրացիայի։ Այսպիսի ցուցանիշներ Հայաստանում չի եղել վերջի 25 տարին։ Սա ահասանգ է, որ մենք ողորմ ինչ-որ բան պետք է անենք։ Ես այն վիճակն է, երբ ձեզանից յուրաքանչյուրը այդ անելիքը ունի հունիսի 20-ին, կաղնեցնել այս վիճակը, փոխել այն մարդկանց, այն քաղաքական թիմը, որը հասցրել է երկիրը այս իրավիճակի, և ընտրել նրանց, ովքեր ձեր կարծիքով ի վիճակի են երկիրը այս փոսից, այս ճգնաժամից հանել։ Եթե այս ընտրություններում միասնականությունը չհաղթի, ապա թշնամին մեզ կհոշոտի, այս մասին քարոզարշավի բացմանը լրագրողների հետ ճեպազրույցում ընդգծել է Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Մարուկյանը շրջել է մայրաքաղաքի փողոցներում իր թիմակիցների հետ, տարածել նախընտրական ծրագրի թռուցիկներն ու զրուցել քաղաքացիների հետ։
մեր հիմնական ուղերձը երկրի ներքաղաքական հաշտություն, խաղաղություն, համերաշխություն, համախմբում, միասնականություն եւ վերջում ազգային համաձայնություն կառավարություն ձևավորելն է եւ կանգ չենք առնելու, ամեն ինչ անելու ենք, որ ազգային համաձայնությունը, միասնականությունը հաղթի, որովհետեւ եթե միասնականությունը չհաղթի, մեզ կհաղթի թշնամին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության քարոզարշավը մեկնարկել է Աբովյան քաղաքում, Գագիկ Ծառուկյանը ողջունել է իր համակիրներին, խոսել նախընտրական ծրագրերի ու երկրին սպասվող սեփական տեսլականի մասին։ Անվտանգ հայրենիք ես զարգացող պետությունն է, որ այսօր անհրաժեշտ է այո մեր ժողովրդին, անվտանգ հայրենիք, որը դա անհրաժեշտ է ես սահմաններին եւ ժողովրդին, առաջին հերթին, որ պետք է կարգավորի անվտանգության խնդիրը, իսկ անվտանգություն ապահովելու համար դա միակ ու միակ անհրաժեշտ է Ռուսաստանի հետ մեր բարեկամական կապը ավելի ամրապնդել, ոչ թե միայն խոսքով, այլ գործով։ Պատերազմի մի ժամանակ նույնպես ցույց տվեց, որ միայն գործընկեր աշխարհում միակ պետությունը դա Ռուսաստանն էր, որ առաջորդվանից մինչև ես մեր կողքին էր եղել, մինչև այսօր մեր կողքինը, դա մենք պետք է ամրապնդենք, հզորացնենք, զարգացնենք գործով, ոչ թե խոսքով, որ մենք կարողանանք ապահովել մեր ժողովրդի եւ մեր պետության անվտանգությունը։ Այսօր մեր կողքի է, տեսեք, հուշարձանը, հիմա բոլորը թեքվեք եւ նայեք, սա եղբայրական հուշարձան է հայ եւ ռուս զինվորների, որոնք պետք է բոլոր մեր սահմանները, հայ եւ ռուս զինվորները ուսուցի տված մեր սահմանները պահեն եւ պահպանեն։ Այդ ժամանակ արդեն կլինի անվտանգ, ապահով, ժողովրդը մտահոգ չի լինի, կայուն կլինի, հզոր կլինի։ Սա հիմնական ամենակարևորագույն առաջնային քայլը, որ մենք պետք է ապահովենք մեր պետության, մեր ժողովրդի համար անվտանգությունը։ Երկրորդը, հզոր պետություն, զարգացող տնտեսություն, բարեկեցիկ ժողովուրդ, դրանք միայն խոսքեր չեմ ասում, ժողովուրդ, դու գիտեք, որ իմ խոսքը միշտ գործ ա եղել, որ տիրապետում եմ, գիտեմ, հետևում եմ, ակամետս եմ, վեր եմ լուծում, տեսնում եմ, որ այսօր երկու տարի է տնտեսական ճգնաժամ, համաճարակ, արտակարգ իրավիճակ, պատերազմ, ժողովուրդը ապրում ա, բայց այս վիճակով մարդիկ չեն կարողանում, աշխատանք չկա, փող չկա, բոլորը վարկի տակ են, ժողովուրդ, երկու տարվա ընթացքում ասեն ցանկացած ընտանիքից երկու-երեք հոգի վարկի տակ է, ճիշտ է թե ոչ։ Հիմա եթե ես չանակնի, ժողովուրդ ջան, դու կարող ես ձեր վարկերը փակել, ձեր պարտքերը փակել, ձեր ամբողջ ունեցվածքը լինել է բանկերին, տնով ունեցվածքով, հողով, ինչ կա, դրա համար այս ժամանակահատվածում ցանկացած պետություն աջակցում ա ձեր ամեկնում իր ժողովրդին, որ ժողովրդը չաղկատանա, փողոցում չմնա։ Ես ասում եմ, դրա համար առաջին քայլը պետք է ժողովրդի հանդեպ քայլ կատարվի, որ մարդիկ կարողանան իրենց ունեցվածքը հետ բերեն։ Հունիսի 6-ին ժամը 15:48-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Երևանի Տիչինայի փողոցի թիվ 320 հասցեի մոտակայքում այրվում է խոտածածկ տարածք։ Դեպքի վայր են մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Երևան քաղաքի փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատներից երկու մարտական հաշվարկ, հայտարարվել է հրդեհի բարդության 1 բիս կանչ։ Հրշեջ փրկարարները հրդեհը մեկուսացրել են ժամը 18:40-ին, մարել 19:10-ին, այրվել է մոտ 12 հեկտար խոտածածկույտ եւ թփուտներ։ Անդրադառնանք կորոնավիճակագրությանը։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 32 նոր դեպք, 141 քաղաքացի առողջացել է, վարակման 5 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 3154 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 1,104,999 թեստավորում։ Իդեպ COVID-19-ի դեմ պատվաստումների մեկնարկից ի վեր հունիսի 6-ի դրությամբ կատարվել է 46,503 պատվաստում, տեղեկացնում են առողջապահության նախարարությունից։ Իսկ Արցախում հանգստյան օրերին կատարվել է 15 թեստավորում, կորոնավիրուսով վարակման դեպքեր չեն արձանագրվել։ Այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 16 վարակագիր։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 8051 քաղաքացու հետազոտություն, որից միայն 871-ի մոտ է արձանագրվել թեստի դրական պատասխան։
Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով։ Ճապոնիայի Օլիմպիական կոմիտեի հաշվապահական բաժնի 52-ամյա ղեկավարը հունիսի 7-ին ինքնասպանություն է գործել։ Այս մասին հայտնել է ճապոնական Nippon TV հեռուստաալիքը։ Հեռուստաալիքը տեղի ունեցածը չի կապում հանգուցյալի մասնագիտական գործունեության հետ, ինքնասպանության հանգամանքները պարզվում են։ Պակիստանի հարավում առնվազն 32 մարդ է զոհվել և 64-ը վիրավորվել երկու մարդատար երկաթուղային շարժակազմերի բախման հետևանքով, այս մասին հայտնել է տեղի Geo TV հեռուստաալիքը վկայակոչելով ոստիկանությանը և փրկարարական բրիգադներին։ Ավելի վաղ Associated Press գործակալությունը տեղեկացրել էր 25 զոհերի մասին, վթարը տեղի է ունեցել Սինդի հարավային նահանգի Գոտքի քաղաքի շրջանում։ Գնացքներից մեկը դուրս է եկել ռելսերից, ինչից հետո դրան բախվել է երկրորդ շարժակազմը։ Ոստիկանության ներկայացուցիչը հավելել է, որ տեղի բնակիչները փրկարարների և ոստիկանությունը վիրավոր ուղևորներին և զոհվածների մարմինները տանում են մերձակահի հիվանդանոցներ։ Այս պահին փրկարարական գործողությունը շարունակվում է։ Ղրղզստանը և Տաջիկստանը զորքերը դուրս են բերելու երկու երկրների սահմանագծից հունիսի 6-ին, այս մասին հայտնել է Ղրղզստանի պետական սահմանապահ ծառայության մամուլի կենտրոնը։ Ղրղզստանի Հանրապետության և Տաջիկստանի Հանրապետության կառավարության պատվիրակությունների ղրղզա-տաջիկական պետական սահմանի սահմանագծման և սահմանազատման շուրջ բանակցությունների արդյունքում կողմերի մշտական տեղակայման վայրից լրացուցիչ ուժերի և միջոցների դուրսբերում ավարտվել է, հայտարարել է մամուլի ծառայության ներկայացուցիչը։ Եվ օրվա վերջում եղանակային կանխատեսումների մասին, հունիսի 8-ից 11-ը Հանրապետությունում սպասվում է առանցքեղումների եղանակ, սակայն կեսօրից հետո հնարավոր են տեղումներ անձրևի և ամպրոպի տեսքով, հունիսի 12-ին կլինի առանցքեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, բարի գիշեր։